Առաջարկվել էր հենց Արթուր Ալեքսանյանի կողմից, այսինքն այդ իր մարզադահլիճի վերակառուցման նախագիծը։ Իսկ ինչ վերաբերում է իմ ասած այդ թեթև կոնստրուկցիաներով, նոր տեխնոլոգիաներով կառուցվող շենքերի, մենք սպորտի նախարարության հետ դեռևս երկու չէր միացել քննարկումներ ունեցանք, մի քանի կատալոգներ նայելով, ինչպես եկանք մի հատ հետաքրքիր նախագիծ գտանք, որը արվել էր Չեխիայում, զանգահարեցինք այդ քաղաքի քաղաքապետին, որպեսզի իմանանք, ճշտենք նախագիծի այն սեփականությունը, թե ոչ, պարզվեց այո, իրենց սեփականությունը և իրենք կարող են այդ նախագիծը տրամադրել մեզ, որպես տիպային նախագիծ։ Մեր բոլոր սպորտսմենները շատ հավանեցին այդ նախագիծը, ամեն ինչ կար դրա մեջ։ Եվ շատ ավելի էժան, քան թե այն քարից, որ կառուցում ենք մենք, այդ նոր, այդ թեթև կողպատի կոնստրուկցիաներից շինությունը։ Այնուհետև դիմեցինք հեղինակին, որը ուրախությամբ տրամադրեց հեղինակային իրավունքները, իմանալով, որ դա Աղետի գոտում Հայաստանում է կառուցվել, ասաց, որ նույնիսկ մեծ պատիվ կլինի իր համար, որ իր շենք այդպես կառուցվում ենք։ Պաստորի, եթե դա հիմա սպորտի նախարարության, այսինքն մեր հիմա կրթության, սպորտի, գիտության նախարարության կողմից դա ընդունվի որպես հիմք, մենք բավականին լուրջ գումարներ կտնտեսենք և ամեն անգամ այդ նախագծեր չենք պատվիրում, ուղղակի Պրիվյասկայի նախագիծը շատ արագ արվի, արդեն նախահաշիվն էլ արդեն պարզ է, թե ինչ գին արժի դա։ Այդ նախագիծը բյուջեում դրված էս Ալեքսանյանի դերևս Ալեքսանյանի նախագծի դա լրիվ տարբեր ծավալների մասին է խոսքը, այնտեղ շատ փոքր ծավալը, սա արդեն մեկ դա մարզադահլիճի մասին է։